Սխտորը մեր մոտ 100 գրամ է, 100 գրամ մենք խփեցինք բլենդերով, ջուրը մեր մոտ 3 լիտր է։ Լցնում ենք պարտադիր սխտորը, այսենց։ Մենք ունենք պատրաստի չամանը, բիբարը, սխտորը արդեն կշռել ենք։ 100 գրամ մենք ունենք չաման, 50 գրամ քաղցր բիբար, 10 գրամ շաքարավազ։ Այս ամեն ինչը մենք խառնել ենք պարտադիր։ Լցրել ենք սխտորը 3 լիտր ջրի հետ ու ամենակարևորը պետք չի խառնել ձեռքով։ Այսենց մենք լցնում ենք չամանը, այսենց։ Ինքը արդեն մանրից սկսում է սկել ջրի տակ։ Ջուրը սկսում է արդեն քաշել։ Իրան մենք թողում ենք, որ պարբերաբար չամանը քաշի։ Ձեռքով պետք չի հիմա խառնել, որովհետև ինքը ճահիճի նման արդեն սկսելու է քաշել։ Չամանը այսպես լցնելուց հետո թողում ենք ինքը արդեն ինքնուրույն քաշի։ Ձեռքով հիմա ընդհանրապես պետք չի խառնել, որովհետև եթե խառնեցինք, մենք արդեն գնդեր կունենանք։ Չամանը թողում ենք սենց, ինքը ընդամենը 5 րոպեից չամանը քաշելու է տակը, ջուրը բարձրանա վերև։ Այդ ընթացքում մենք ձեռքով կխառնենք։ Հիմա թողում ենք ինքը 5 րոպե, 10 րոպե, թող չամանը շատ լավ աշխատի։ Այսենց ինքը մակերեսս լրիվ թրջվելու է արդեն, քաշելու է տակը։ Թողում ենք, թող հանգիստ քաշի 5 րոպե։